Հայ ջրետա մատարիքայը ու չունչուրիկը, այսօր մենք խաղում ենք վանիլա գյուղական գոյատևում ու չունչուրիկը ձեզ բան ունի ասելու, լեկեք լսենք ինչ ասում։ Ժողովուրդ ջան, ուրեմն հենց հիմա գնում եք վերևի աջ մասում, վիդեոյի տակ հավաքում եք 1500 լայք, հենց 1500 լայքը լրացավ, միանգամից դուրս է գալիս գոյատևման մյուս սերիան։ Մտնում եք վիդեոն կես րոպե նայում եք, լայքը չփոսնում հետ եք գալի։ Всё, ճունչուրիկը ձեզ ասեց ինչ պիտի անեք, ժողովուրդ ջան, իսկ հիմա անցանք մեր բոմբ սերիային։ Այսօր ուրեմն ասեմ ինչ ենք անելու։ Վերցնելու ենք այս մեր միջիցելին, բազմացնենք այս մեր մյուս ջիցելի հետ, որը չի ուզում էս անտեր պրոֆեսիան ընդունի, նայեք, եսի դնում եմ, չի ընդունում, պտի մի քանի րոպե սպասեմ, որ ընդունի, չգիտեմ խի, նենց որ փչացած է ժիծելը, մի բան այն չի սրա հետ, նենց որ վերցնում ենք ու սարքում ենք լոտկա, որ իրան գցենք լոտկայի մեջ, տանենք բազմացնելու, լոտկան եկեք դնենք ստեղ, հիմա որ այս ինչա անունը, լյուկը կանդենք, ինքը արդեն կկարնա դուս գա ստեղից, ու միակ ճանապարհը դուրս գալու դեպի լոտկանը։ Դավայ քեզ տնամ։ Օպա, բրթում ենք, վсё, մտավ լոտկի մեջ, իդեալական։ Հիմա պետքա որոշենք, որտեղ սարքենք այդ սենյակը։ Դե այդ սենյակը լինելու է ժամանակավոր։ Նենց ա մենք կարանք վերցնենք սովորական հող, քանի որ լիքը հող ունենք։ Սարքենք այդ սենյակը մեջը կրավատներով, ամեն ինչով, կրավատները, հեսա կվերցնեմ, մի հատիկ ունենք ու արժի էլի սարքել ու մեր ծառը էլի քչությունը անում անցած սերիայից։ Այսքանը ինչքան եղավ, 1 2 3 4 4 հատ կրավատ, հա մի հատիկ է կարանք սարքենք, դառնա 5 հատ։ Բաչի, բաչի։ Հիմա հողը վերցրել եմ, պահում ենք մեր մոտ ու սարքում ենք ստեմիտե, որ չխանգարի ժամանակավոր սենյակ։ Չափսերը շատ մեծ է, պետք չի սարքել, ինձ թվում է այս չափսի լավ է։ Երկու բարձրության, որ իհարկե չկան սենյակից դուրս կան, եկեք մուտքը հլը որ բաց թողնենք, հետո արդեն կփակենք ու դնում ենք կրավացները արդեն։ Այ չեմ հիշում, պրոֆեսիա պետք է ունենան թե չէ, որ բազմանան, ոնց որ թե պետք է ունենան, հեսա էդի ես մի հատ կպարզեմ։ Նու եթե տենց հա, եթե պետք է պրոֆեսիա ունենան, եկեք սրան պրոֆեսիա տանք, կաֆեդրա դնենք կողը, ժամանակավոր հլը որ թո ընդունի, մինչև էսի պրոֆեսիան անդունում, ես գնամ արագի մեջ քնեմ ու հա ասեմ խի եմ բազմացնում ժիծելներին, որ բոլոր պրոֆեսիաներից ունենանք, արդեն շուկան վերջնականապես սարքենք։ Դակ էս ժիծելը ընդունես թե չէ իրա պրոֆեսիան։ Լավ, եկեք սենց անեմ, եկեք էսի քանդեմ, արդեն սենյակ մցնելուց հետո միանգամից կտանք իրան պրոֆեսիան։ Իսկ հիմա տանջալից երկար ճանապարհ պետքա կտրենք, որ գնանք հասնենք այդ սենյակ։ Չնայած չէ, այդքան է երկար չի, բայց ստեղ մի տեսակ պրոպկա է, եկեք որ պրոպկա չլինի, սկզբից այս մեկին քշենք տանենք, հետո այն մյուսին։ Այս պատրաստը, հիմա գալիս եմ այս մի գործազուրկ շիցելի մոտ, որը չի ուզում պրոֆեսիա ընդունի, ու պետքա հիշեմ ինչքան ուտելիքա պետք իրանց բազմանալու համար։ Դակ, արա էսի էլի պրոպկայա սարքե, հլը մի վարկյան, արիստե, ըհը, էսի սենց, ժողովուրդ ջան, ես մի բան հասկացա, որ իրանք կարան կրավացների վրա եւ թռնեն փախնեն, նենց որ ավելովա 3 բարսության անենք եւ իհարկե դնենք ստեղ աստիճան, էսենց մի ձևի, ըհը, որ կանանք բարձրանք, նայենք ինչա կատարվում։ Էսիստե, հիմա ես արագի մեջ նայեմ ինչա պետք իրանց, ինչ ուտելիքա պետք բազմանալու համար։ Ուրեմն իրանց պետքա 3 հատ հաց կամ 12 հատ գազար ու կարտոշկա։ Ոնց որ թե գազարը մեր մոտ ավելի շատ է, եկեք սյոտիկի գազարը օգտագործենք։ Ոնց է չլինի մեր մոտ շատ է, հիմա կգնանք նաև ֆերման կքանդենք։ Այ, այնտե, անցած անգամ չէի քանդել, որ սաղ աճեր, ոնց որ տենում եմ սիրուն աճելը։ Հիմա քանդենք ու էլ գազարի պրոբլեմ մեր մոտ չի առաջանա։ Լիքը կբազմացնենք ժիծելներին ու ոչ միայն պրոֆեսիայի համար, այլ գյուղի մեջ, որ շարժ լինի, որտեղ սենց մի տեսակ հետաքրքիր չի։ Ինչքան գազար ունեցանք, հլը մի վարկյան։ Դուզեց, բայց մի քիչ պիտի իհարկե աճացնենք։ Էսի սենց ու դավայ, ըհը։ Հիմա ինչքան ունեցանք, 3 ստակ ու էլի լիքը, շատ լավ է, փշենիցան է արժի շուտով քանդել, բայց այս պահին այդքան պետք չի։ Հիմա այս մեր ժիծելներին պետքա ազատենք լոտկաներից
ու տանք էս միջիցելին պրոֆեսիա։ Ահա, տեսեք, ստե ընդունում է, անդե չի ընդունում։ Էս ջիցելը լրիվ ուղղը թրծրել է։ Ահա, քանի ինքը ընդունում է, չգիտեմ ինչից է, երևի տեղն ենք փոխել դրանից է։ Պատվոդն է դիխանյասում, կարող է մի հատ պաչինկա իր վրա մի ձև հայտնվի, չգիտեմ, բես կանեչն է, պրոստը վատեն է, որ իր պրոֆեսիայի բլոկը եթե մնաստե, հետո չեն կարա քանդենք։ Լավ, ժողջ ջան, որպեսի ես բլոկը չմնաստե, պաչինկա չենք սարքի իր վրա, նու, չգիտեմ, օդափոխությունից էր երևի, որ սկսես պրոֆեսիա ընդունել, շատ տարօրինակ է, լավ, հիմա եկեք 12 հատ հաշվենք, այս սիստեմ մի ջիծելի համար, այս սիստեմ մյուս ջիծելի համար, արա այս գոլեմը, այ գոլեմ ջան, հլե հելը տուց, հելը դրան արա, որ դեր եք էդ հարը, հելը այսի քեզ վեկալ, այնի մեկը վերցեց, չջոգեցի ով վերցեց, ահա, այս երկուսն է ոնց որ վերցեցին, հիմա ես տեղից մի ձև պետք է դուս գամ, պարկուր եմ անում, հոպ, ահա, չհասցրիր, այտենց, հիմա սրա տեղը եկեք դնեմ ես լեսնից աներ, որտեղ ոնց տեսա գոլեմը հավեսով գա, կգա կմտնի թե ու կխանգարի իրանց բազմանալուն, ոնց որ թե ստեղ ունեմ լեսնից աներ, չէ, ստեղ չկա, ստեղ չկա, լավ, պետք է սարքենք, որի համար մեզ պետք է ծառ, ուրեմն գնանք փորենք ծառ, այս վերջերը շատ է ծառ պետք գալի, մի տեսակ, եկեք վերցնեմ ստեղի սաժնեցները, եթե իհարկե ունենք, մի հատիկ բոմբա, գնանք լավ փորենք, դուբա մեզ պետք, նու պրինցիպի կարանք ել փորենք, որ սենց նայեմ եմ, բայց այս պահին դուբա ավելի է պետք, համել դուբով հիմա կգնամ, կձևավորեմ շախտան, որովհետև թողել է այս սերիային, ու նաև ել կփորեմ, որ երկու գույնի հետարքի ձևի ձևավորենք հենց մուտքը, մեջերը, ճանապարները, բան, սաղ սարքելենք, բայց հենց մուտքը չենք սարքել, ինձ թվում է հերիքը արդեն դուբ քանդենք, հիմա եկեք ես արագի մեր սարքեմ մի հատ վերստակ ու սարքեմ տապոր, որտեղ ոնց հասկացա շուտով տապորս վարի է գնալու, գնա մի հատ ինվենտարս ազատեմ, որտեղ այնքան գազար կա, բաբշու տեղ չկա ինվենտարիս մեջ, ու նոր գնանք ելը փորելու, հիմա սկսում ենք ելը փորել, եկեք հլը որ սկզբի համար ես փոքրերը փորեմ, թո սաժնեցներ տա, որ մի հատիկ մեծ տնկեմ, այսօր նաև ուզում եմ շախտան իջացնեմ մինչև ներքև, որ սկսենք մանրից ալմազներ մանգալ, որտև պետք է սարքենք մեզ ալմազնի բրանյա ու էլի լիքը բաներ, այսօր այդ ամեն ինչով կզբաղվեմ ես։ Ժողս այս մի ելը շատ բարձր էր իրականում, ու եկեք ևս մեկ անգամ լավ բարձրից նայենք մեր գյուղին, հիմա բարձրանամ ամենավերևը, ու արա այն որ դզե ճող ջան, ասեք որ լավնա, ասեք, որ պրոստը հրաշքություն է ու հլեսի սկիզբն է, հլա ամբողջ գյուղը պետք է լցնենք տարբեր շենքերով, ամեն ինչով, հենց որ հաստատ արժանյա ձեր լայքին, որ հենց հիմա իջնեք ու այս վիդեոյի տակ շարեք ձեր թագավորական լայքերը, հիմա փորում եմ, իջնեմ ներքև, եկեք տենամ ինչքանը այս մի հատ մեծ ծառից մեզ տվել ել, մի ստակ համարյա երկու ստակ, այն որ պրոստը ապշացեմ, հստելիքը արդեն սաժնեցներ կա, կարանք աճացնենք ստեղ նոր ծառ, 1, 2, 3, 4 ու երկու հատևոր տա, լավ, հեսա մոբերը գալու են հայտնվեն, եկեք ուղակի սովորական շարենք երկու հատ ել, հիմա գնամ տենամ ջիծելների մոտ, գործերը ոնց է, բազմացել են թե չէ, ինձ թվում է այս գիշեր արդեն պիտի բազմանան, այն որ լուսավորագյուղը ժող, դսից գալիս եմ ներս, միանգամից լույսը տալիս է աչքերիս, հա պետք է սարքենք հիմա լեսնիցաներ, եկեք ելը օգտագործենք, որտեվ շատ է մեր մոտ, էսի ստե, էսի ստե, ահա, չնայած էսի շատ է, ընդհանրապես երկու հատ վերցենք, օպա, 1, 2, 3, վսյո, գոլեմները էլ չեն կարա բարձանան, պարկած են, հիմա, պարկած են, գնանք մենք է քնենք, ես մի բան չեմ ջոգում, ես Minecraft-ի լոգիկայով, թե ոնց են երկու հատ ջիծել բազմանում, եթե իրանք նույն սեռի են, հլը գրեք ձեր կարծիքները կոմենտներում, միշտ մտածել եմ դրա մասին, բայց պատասխանը թագուսորդի չեմ կարացի գտնեմ, հիմա արագ-արագ իջնում ենք, տենանք բազմացան թե չէ, դավայ, դավայ, գաստու, գաստու, փոքրիկ ջիծելին տենամ, փոքրիկ ջիծելին չկա փոքրիկ ջիծել, լավ չի, լավ չի, եկեք գիտենք ինչ անեմ ժող, որ այս հասել են իրար, Enderman-ն ու Golem-ը, դակ, էսի ստե աղբեր ջան, մի 12 հատը գցեմ, ում պետքա թո գնա վերցնի, ահա սրան էր պետք աչքիս,
Լավ, հուսամ շուտով կբազմանան։ Հիմա գնամ սարքեմ շախտայի մուտքի ձևավորումը ու երկարացնեմ դրա համար ինչ է մեզ պետք, ժելեզա է պետք իհարկե, որ սարքեն գրել սեր, նաև ոսկի ու ռեդստոն։ Ռեդստոնը շատ քիչ է մեր մոտ, ժելեզան ոսկին, այնպես նորմալոտ։ Հա, չնայած մոտս լիքը ու գլունեի, կարա էսի չվերցնեի, նայեմ ստե ինչ կա, հա, ստել ժելեզակա շատ լավա, ստեղ ոչ մի բան չկա, կստացի ուզում էի վանանեի, այսիք հանդեի ժողջան, ու ստե դվայնը սունդուկ դնեի, համ ավելի սիմետրիկ կլներ, համ է տեղը ավելի շատ, ըհը, էս երկու հատանոց սունդուկը հիմա, ուղակի դնում եմ ստե, տակ, սխալ դրեցի ոնց որ թե, այսենց, հիմա ստեղ ինչ ընգնի, պիտի որ գա մի անգամից այս սունդուկի մեջ, եկեք փորձենք, օրինակ, այսիստե, եկավ ստե, պրոստը կայֆոտ աշխատում է, ու սենց ավելի սիրուն է իմ կարծիքով, եկեք վերցնեմ դուբովի բրևնոները, ելովի բրևնոներ, ու հա, պետքա ինվենտարս մի քիչ ազատեմ, շատ խառնա, մի տեսակ, գոնե մի քիչ ինվենտարը ազատեցի, ու ստե ենդրժեմ չուգա տվե, շատ լավա, ապրի գոլեմչիկը, Քանի հատ գոլեմ ունենք, 1, 2, 3, ոնց որ դաժը 4, հա, ընդը մի հատ է կար, 4 դաժը, ու դզետ ճողջան, նայեք, պուջուրիկ ժիծել, շատ լավա, պրոստը բոմբությունը, արդեն ունեցանք մի հատ ժիծել, ու քիչ-քիչ կշատացնենք ժիծելների քանակը, հիմա եկեք էլի ես գազար վերցնեմ, էլի տանեմ իրանց կերակրեմ, մարդա 12 հատ, էսի ստե, ախվերջան, ու էս էլ ստե, այ շատ լավա, որ սենց արագ-արագ բազմանում են, լիքը կունենանք ժիծելներ, տակ, եկեք եսի կցենք բիբլիոթեկերին, դավայ, պեկալ, եսի կցենք սրան, հոպ, ըհը, վսյո, վերցրեց, մալածեց, վերջապես գնացինք մեր շախտան ձևավորելու, ուրեմն, ոնց արժի անել, եկեք ստեղից շարենք, բրևնոներ, հենց ես տեսքը ինձ իմ մտքի մեջ կա էլի միշտ ոնց արժի սարքել, պրոստը ես դաժը կասեի մի քիչ մեծ սարքենք, չնայած մուտքը փոքր է, այդքան մեծ չարժի սարքել, էսիստե, էսիստե, ըհը, թոսենց մինիատյուրնի սիրուն բան ստացվի, հիմա մեզ պետք է պոլու բլոկներ սրանցից, որ սարքեմ հետարքիր ձևի կրիշ, նաև պետք է պոլու բլոկներ հենց սովորական դուբից, ըհը, էսիստե, նու եկեք մտածեմ ոնց արժի սարքել, էսի բերենք ստեղ, տակ, էսի արժի քանդել, սենց դնել, ըհը, ու եկեք սենց, բան սարքեմ ինչ-որ, ինձ թվում է վատ չի ստացվում, հիմա, էլ ինչ կարելի անել, ստուպենկեք, պետք է մեզ ստուպենկեք, այստեղ շատ պակասը զգացվում է, ճիշտ ասած, այսենց դնելու, ըհը, նայեք, մի անգամից տեսքը ոնց սիրունացավ, հիմա էսի սենց եմ անում, այնոր դզեց, պատահական շատ սիրուն սարքեցի իմ կարծիքով, ու դաժը վսյո ժողջան, դաժը ես կասեմ վսյո, պետք է ուղակի մի քիչ ձևավորենք հիմա ֆակելներով, ոհ, էս ինչ վիճակա մեր ինվենտարում, էս ինչ վիճակա ժողովուրդյան խառը խշտիկ, էսիստե, մի հատ ֆակել թող լինի ստեղ, մի հատ ստեղ, ըհը, շատ լավա, այսքան բան, դաժը ես կասեմ սենց, մեկ էլ, էսի սենց, ու ստեղ դնենք սովորական դուբովի պոլու բլոքներ, մի քիչ երկար է, ես դաժը կասեի, մի քիչ շատ երկար է, ինձ թվում է այսի պետ չէր անել սյոտիկի, ու եկեք իշնենք շախտան ներքևից մեծացնենք արդեն, դրա համար մեզ ինչա պետք, պետք է անպայման ազատել ինվենտարը, հիմա այն բլոկները, որը պետք չէ, շինարարության համար տանեմ դնեմ սունդուկները ու շարունակենք, բայց նախ մինչև իշնելը, քանի հիշել եմ, մեզ պետք է դնենք էփֆելու բուլիժնիկ, տակ, արես ինչ քիչ է մեր մոտի բուլիժնիկը ժողջան, եկեք էսի դնենք ստեղ, ասեմ ինչի, ինձ թվում է արդեն հասկացաք, որտեվ իջնելուց էլի տարբեր տեսակի բլոկներ են լինելու, որ բոլորը սիրուն ձևի սարքեն կամ են ու տարբերություն չտա, նախորոք արդեն դնենք էփֆելու, հիմա ստեղ նստում ենք վագանետկան ու գնացինք, որ բարձության վրա ենք էտա ինձ հետաքրքիր, 26, հա, պետք է բավականին իջնենք ներքև, դրա համար հլը որ եկեք վագանետկան քանդենք, ու վաբշե ստե ինչ կա չկա քանդենք, որովհետև էս սիսն ժամանակավոր էր դրած, մենք իրականում ավելի ներքև պետք է իջնենք, ըհը, հիմա փորում եմ ստե բլոկները, ու շարունակում եմ ճանապարհը ու տակից սունդուկ միանգամից, վատ չի, եկեք
լուսավորեմ, իշնեմ նայեմ, ինչ կա սրա մեջ, ոսկի ու բիրկա, դզեց ժող, ու էսի երկրորդ բիրկան է ոնց որ արդեն, որ ես գտնում եմ ես գոյատևման մեջ, լիքը ռելսեր, կստացի ես մոռացա, որ ես տունը ունեմ ռելսեր, արժի գնալ այդ ռելսերը վերցնել, եթե պակասություն անի, լավ, հեսա քարը հավաքելուց մի անգամից կգնանք, հենց որ էսի փակեմ, ու էսի քանդենք, ես էլա պետք քանդել թրով, էսի ու ջարդվեց մեր գիրկան, բայց մի հատ ունենք, հիմա բարձրությունն եմ ուզում հիշեմ ինչքան էր, ոնց որ թե ամեն կոմից 5 բլոկ, 1, 2, 3, 4, 5, այսինքն ստեղ պիտի գա սենց, էսի կամենյով կշարենք սիրուն, էսի 5, էսի սենց, 1, 2, 3, 4, 5, վսյո, բարձրությունը արդեն պարզ է, հիմա լավ իշնում եմ ներքև, մինչև երևի 0-րդ բարձրություն, չգիտեմ, ու պետքա իհարկե ճանապարհը լուսավորենք, սիրուն ձևերով, էսի սենց, ստեղ փորելու ձելի շախտա գտա, բայց ոնց որ տենում եմ, ստեղ ինչ-որ լուսավոր բաներ կա, էսի ուսումնասիրել ենք, հա, ոնց հասկացա, լավ, որ էլ տուն չբարձանանք, եկեք ստեղի ռելսերը ես փորեմ, դրա համար չգնանք, հասնենք տուն, որը սիրտս կայնեց, ժող ես կրիպերներից, դուք չեք պատկերացնում, ոնց ա սիրտս կայնում, վու, լավ պրծանք, հա, լավ, եկեք շարունակենք փորել, այս շախտանը էլի ջարժի բուլիժնիկով փագել, որովհետև մեկը կամենյով ենք փագելու, հա, կարևորը ստեի բլոկները ճիշտ փորենք, էսի ստե, լուսավորությունը չենք մոռանում, ու գնաց 1, 2, 3, 4, 5, շարունակում եմ իջնել, հասել եմ արդեն 14-րդ բարձրություն, այ որ ստեմյատ ալմազ գտնեմ պատահական շատ լավ կլինի, ժող ճան գիտեք ինչ եմ մտածում, քանի որ հիմնականում ալմազները այս դետը բարձության վրա են հայտնվում, եկեք այդ պատճառով ստես արկենք ինչ-որ սենյակ, եթե պետ լինի, հետո կարանք իշնենք ներքև, արդեն ներքևից ալմազներ փորենք, մի քիչ լայնոտ տարածություն սարքեմ ստեղ, կողքերից մեծացնեմ, որ վագանետկան գա սիրուն կանգնի ստեղ, մենք իշնենք ու սկսենք ալմազ փնտրել, այս կողմից վսյո, հիմա նույնը անում ենք այս կողմից, այդտեղ լուսավորությունը ապահովում ենք, ու կիրկաս ուզում է ասել հեսա կջարդվի ու միանգամից ջարդվեց, լավ, եկեք հիմա ռելսերը շարենք, բայց պետքա էլին ենց անենք, որ այս ռելսերի վրայի բաները չմոռանանք, դակ հիշեմ ոնց էր, 1, 2, 3, 1, 2, 1, 2, ովշում խառնա մի տեսակ, ժող ջան, չեմ ջոգում, նենց պիտի անենք արճասած, որ սաղ նորմալ աշխատի, դրա համար նախ եկեք ես բարձանամ վերև, սարքեմ ինձ կիրկա, ու սարքեմ ինձ, ավ ճիշտ էպեմ, բուլիժնիկ, չգիտեմ են 30 հատը կհերիքի թե չէ, ինձ թվում է չի հերիքի վսյո տկի, նավսյակի մի այդքան է կգցեմ մեջը, ահա 30 հատն է էպվելը, հիմա 30 հատ է գցում ենք ու գլա ավելացնում ենք, ու ինչ ենք անում, դակ, սարքում ենք մեզ կիրկա իհարկե, այսիստ է, ու սարքում ենք այ էներգա ռելսեր, էլի շատ կարևոր բան, էսի սենց, 2 հատ ռեդստոուն, չգիտեմ ես 2 հատ ռեդստոունի իշքանի կհերիքի, 13 հատ, նու ձևա, ձևա հերիքի, դե ինչ հիմա գնամ շարեմ այս ռելսերը, ու տենանք ինչ ենք անում, հա, մեզ մեկ է պետքա ռեդստոուն ֆակելներ, որ ակտիվացնենք այդ ռելսերը, այդ ընց բանը լա պետք մոռացել էի, լավ, հիմա դրանով է կզբաղվենք, ստե ներքևը շախտեմ, լիքը ռեդստոուն կար, եկեք սկզբի համար այս սրանք փորենք, տեղը դնենք սովորական կամեն, ահա, որովհետև ստե երևում է, ու հա, մեկ է պետքա այս ստուպենկեքից, եկեք ստե վերստակ դնենք, ոնց է չլինի, հաստատ պետքա գալու, օրերից մի օր, օրինակ հենց հիմա, ահա, էսի ստե, ախպեր ջան, ու պետքա արդեն պատերի վրա ես բաները, տարբեր բլոկները, փոխենք, սարքենք կամեն, էսի ստե, տելիքը այս կարմիր բլոկներից կա, բայց ներքևը արդեն քիչ են, ոնց որ տենում եմ, մենակ թե շախտանա, որ պետքա փակենք չերևա, էսի սենց, դակ, ստե նաև կա այս բլոկից, որ նույնպես պետքա փակվի, ու ոնց որ թե նորմալ է, այս մասը հլը որ չգիտեմ ոնց անեմ, երևի հենց ինձ կթողեմ, եթե ուզենամ ստե իշնեմ, շիֆտը կսխմեմ, էս էլ ենք փակում, այս վերևի մասը հերիքեց, բայց արդեն այս շախտայի մասը,
ցավոք սրտի չի հերիքում։ Լավ, եկեք հիմա իշնեմ ներքև, քանի կիրկա եմ սարքե։ Այս սենյակը լայնացնեմ ու ռելսերը շարենք։ Հիմա գտնվում ենք 8-րդ բարձրության վրա։ Եթե մենք ցենց 5 բարձրության փորենք, 1 2 3 4 5, ստացվում է 9, 10, 11, 12, 13, այսի 14-ն է, այսի 8-ն է, այդքան բարձրություն մենք մեր առաջ ունենք։ Շատ լավ է, հիմա կակրաս փորեմ, միանգամից բանը գտնենք, redstone-ը գտնենք ու էսի ինչ է, էլի creeper։ Դավայ, տրակի 2 հատ, պրիչոմ 2 հատ creeper։ Так, դավայ, տրակի, դու է տրակի, ձեզնից պրսնենք ու տենանք ստե ինչ կա։ Ինչ կա, հետարքիր բաներ, անմազ բան չկա։ Так, ստե ինչ որ ջուր է գալիս, ժող ջան։ Բայց ոնց որ տենում եմ, անմազ բան չկա։ Լավ, շատ լավ, շար են ես գրիպերները, ժող ջան, որդե հետում ենք, հատ տարակում են։ Եկեք, փորենք ստեղից, շարունակենք, օրինակ, ինչու ոչ, որտև չեմ սիրում սենց խարը տեղեր, ու փորձենք գտնել redstone, որ սարքենք ֆակելները, որ ակտիվացնենք ռելսերը։ Օ, մի անգամից գտա, շատ լավ է, ու ինվենտարումս ուղակի տեղ չկա, եկեք էսի գցենք, վերցնենք redstone-ը, շատ լավ, նաև էլ ինչ ունենք գցելու, մի անգամից գցենք ստե գնանք, էսի կարանք գցենք, որ տեղ չզբաղացնի, մի հատիկ ժելեզան մեր հեջ պետքը չի, ահա, վսյո, գնամ, բարձանամ վերև, հիմա սարքեմ, չգիտեմ քանի հատ, մի 15 հատ էլի երևի redstone fakel, ու 15 հատը շատ է, որտև էս 2 հատի համար, օրինակ մի հատն է ակտիվացնում, հիմա եկեք սենց անենք, հեսա մի հատ հետարքիր բան կմտածենք, ստե մի հատ եկանք, 2 հատ եկանք, լավ, 3 հատ սրանից, 2 հատ եկանք, 3 հատ սրանից, 2 հատ եկանք, 3 հատ սրանից, ստեղ արդեն պետք է դնել այս ձևով, ստե սենց ու ստե սենց, շատ լավ է, շատ լավ է, հիմա էսի քանդում եմ, որ չխանգարի, ու ստեղ պետք է դնենք կամեն, որը չունեմ ես, լավ է, դրանով շուտով հեսա բարձրանան կամենները կբերենք, ստեղ շախտաները կփակենք, ահա, պետք է հիմա ակտիվացնող ֆակելները ստեղ դնեմ, շարեմ լեսնիցաները ու կարելի է ասել շուտով կվերջացնենք այս շախտան ամբողջությամբ։ Այսիստ է, հիմա կարանք վերցնենք վագանետկան ու արագ բարձրանանք վերև, ինձ թվում է, լավ է, քշի հոպար, վսյո, գնացինք, շատ լավ բարձրանում ենք արագի մեջ, հենց որ նորմալ ենք սարքե, օպա, 30 հատ է քարստեղ, այ չգիտեմ, կհերիքի թե չէ, եկեք լավ, 38 հատ է եփենք, ոնց է չլինի, հետո, դաժե թե շատ լինի, հետո էլի պետք է գալու ինչ-որ բան սարքելու համար, ստում ենք մեր վագանետկան ու արագ իջնում ենք ներքև, ես հիմա կնոպկան ու քարը կդնեմ ընդեղ, ըհը, էսա նայք դուս են գալի ճամփից, էսի քանդում ենք ստեղից, ըհը, էսիստե, վագանետկան, ուր գնաց, արիստե, դնում ենք, ու վսյո, շատ քիչ մնաց, ժող ջան, ֆինիշին ենք արդեն համարյա հասե, շարում եմ ստեղի ստուպենկեքը, ըհը, վսյո, վերջապես, մնաց փակենք, դե էսի չենք փակում, այս ներքևի շախտան, այ արժի, գիտեք ոնց անենք, որ շատ բլոկ չծախսվի, էստե մեկա չի երևում, ես ձևի ենք դնում, ստեղ էլ չի երևում, ես ձևի ենք դնում, էսի սենց փակում ենք, էսի ենք փակում, ու վսյո, պրծանք ժող ջան, շատ լավա ուղակի, ստեղ արժի սենց փակել, ստեղ արժի դաժը սենց անել, ու ստեղ դնել 2 հատ բլոկ, վսյո, իդյալականա ժող ջան, պրոստը իդյալականա, ամեն ինչ աշխատում է, ոնց որ եվ պետքնա, լուսավորությունը կա, շուտով ես տարածքը ավելի կգեղեցկացնեմ, վսյո ժող ջան, պրծանք շախտայից, նաև պրծնենք սերիայից, հենց հիմա ժող ջան անցեք, լայքերը շարեք են վիդյոյի տակ, հենց 1500 լայքը հավաքվի, գոյատև ման մյուս սերիան հայտնվում է YouTube-ում, հենց ինքը չունչուրիկը ինձ ասելա, դե ինչ բոլորին շնորհակալություն նայելու համար, ցեղմեք զանգակը, որ նոր վիդյոները բաց չթողնեք, բոլորին հաջողություն։